չնայած ինչ օգուտ նրանից երկրում է թե չէ։ Սա ուղի ապացույցն է այն բանի, որ մեր երկրում անվտանգության բացարձակ 0 մակարդակ է։ Հիմա որ Թուրքը մտել է սահմանից ներս, ո՞ն դասալքության արդյունքն է, տիկին Աննա։ Երևի ասում են ձայն չհանեք, էսկալացիայի չվերացի։ Այդ կնոջ համար ով էր ավելի վտանգավոր, ադրբեջանցի դիվերսանտը թե Հայաստանի վարչապետը։ Հիմա եթե նրանք հանդիպեն Նիկոլին, ի՞նչ են շպրտելու իր ուղղությամբ։ Ողջույն։ Դարձյալ ցավալի լուրեր սահմանից, որոնք արդեն մշտական բնույթ են կրում։ Թշնամին առանց դիմադրության, առանց խոչընդոտի եկել մտել է Հայաստանի Հանրապետության տարածք, Սյունիքի տեղգյուղում, ու հիմա մեր տարածքից կրակում է մեզ վրա։ Կան զոհեր ու վիրավորներ։ Պաշտպանության նախարարը երկրում չէ, ինչպես որ երկրում չի լինում սովորաբար նման սադրանքների ժամանակ, չնայած ինչ օգուտ նրանից երկրում է թե չէ։ 44-օրյա պատերազմում ստորագրված կապիտուլյացիոն թղթի և դրան հաջորդած այլ հանձնումների արդյունքում Հայաստանի սահմանները ոչ միայն փոքրացել են, այլև հարյուրավոր կիլոմետրերով երկարել են։ Հայաստանի իշխանությունը, իմ կարծիքով, ոչ միայն ռեսուրս, այլև ցանկություն չունի պաշտպանելու այդ սահմանները։ Եթե գնում ենք խաղաղության պայմանագրի սահմանին զինվորը, ի՞նչ ենք անում տրամաբանությամբ։ Դրա համար էլ, իմ կարծիքով, իրենց ավելի ձեռնտու է 200,000 դոլար տանու մի հատ Երևանում համերգ կազմակերպեն, գուցե կողքից ատկատներ էլ անեն, քան այդքան գումարով մի քանի դիրք կահավորեն։ Խաղության գործընթացում էլ դեռ միայն տեսնում ենք թշնամու առաջ խաղացումն ու զոհերը։ Այսօր Հայաստանի սահմաններից շատ մեծ հատվածներ բոլորովին ազատ են թշնամու ելումուտի համար։ Մի քանի անգամ թեմային անդրադարձել ենք։ Պատերազմի արդյունքում Հայաստանից, Արցախից հայկական համարանիշներով հազարավոր ավտոմեքենաներ անցել են Թշնամու տիրապետության տակ։ Արդյոք մենք վստահ ենք, որ այդ ավտոմեքենաներով չհսկվող սահմաններով Հայաստան չեն մտել Թշնամիները։ Հնարավոր է մտել են, լիքը վարձով տներ կամ վերցրել, տեղավորվել ու հանգիստ սպասում են իրենց հրահանգներին։ Քանի հազար անգամ են ահազանգել, որ փողոցներում ադրբեջաներեն խոսակցություն են լսում քաղաքացիները։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրեց, որ ապրիլի 10-ի գիշերը Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերվել և ձերբակալվել է ադրբեջանի զինված ուժերի զինծառայող, ու նշում է, որ մեկին էլ որոնում են։ Մի կողմ եմ դնում այն, որ ադրբեջանցում հայտնաբերելուց 12 ժամ հետո նոր ՊՆ-ն այդ մասին հաղորդագրություն է տարածում։ Մի կողմ եմ դնում, որ այդ հայտնաբերելն էլ իրենց հետ կապ չունի, գյուղացիներն են արել։ Մի կողմ եմ դնում, որ ՊՆ-ն անգամ ադրբեջանցիների թիվը չգիտի, ով ասեց 2 հոգի են, այսօր պարզվեց 3 են, գուցե 10 հոգով են եկել։ ՊՆ-ն պարտավոր է պարզաբանել այդ ինչպես է եղել, որ նրանք կարողացել են ոչ միայն անցնել սահմանը, այլև ավելի քան 20 կիլոմետր խորանալ ու հասնել մինչև Սիսիան, որտեղ ընդամենը մի քանի օր առաջ ընտրողները ապակակա կարգախոսին քվետվեցին։ Սա ուղիղ ապացույցն է այն բանի, որ մեր երկրում անվտանգության բացարձակ 0 մակարդակ է։ Նիկոլ Փաշինյանը գնում էր Եղեգնաձոր, հետը կային էլ Թիկնազոր, դիպուկահարներ, էլ ԱԱՑ-ի աշխատողներ, ոստիկաններ ու բոլորը հողն ու տունը կորցրած մի հուսահատ կնոջ նետած զոնտիկն էին բռնում, բայց զինված ադրբեջանցին թակում էր անպաշտպան գյուղացիների դռները։ Վարչապետի տիկինը խոսում է դասալքության մասին։ Հիմա որ Թուրքը մտել է սահմանից ներս, ո՞ն դասալքության արդյունքն է, տիկին Աննա։ Չլինի Պապիկյանի, որ անհասկանալի պատճառներով թռավ Բրյուսել, մինչ երկրում թշնամու զինվորներ կան։ Գլխավոր շտաբի պետի, գերագույն հրամանատարի, ով է իր պոստը թողել, որ նրանք մտել են, որ երկրի ներսում 20 կիլոմետր խորացել են այդ այսպես ասած մոլորված դիվերսանտները, ում դասալքության արդյունքն է, ԱԱՑ-ի ոստիկանության բարեկների։ Մենք տեսնում ենք, որ ՊՆ-ն լռում է, թշնամու այս քայլերին որակում չի տալիս, չի ոչնչացնում, սակայն պարտավոր է, երևի ասում են ձայն չհանեք, էսկալացիայի չվերացի։ Մենք ունեցել ենք նախաբեպեր, որ Թշնամին 2 զինծառայողի հրազենային վիրավորում է հասցրել և նրանք հայտնվել են ծայրահեղ ծանր վիճակում, Հայաստանի ՊՆ-ն հաղորդագրություն է տարածել, թե ունեն թեթև քերծվածքներ, երևի որպեսի Թշնամուն չմեղադրենք։ Հիմա նույնն է։
Հայաստանից ծերունի հովիվ էր մոլորված անցել թշնամու սահմանը ձևակերպել էին դիվերսանտ տանջել էին։ Նրանցից զինվորներ են եկել, Հայաստանի պաշտոնյաները օգնում են Ադրբեջանին արթարանալ։ Կարողա մոլորվել էին, կարողա զորամասից փախել էին եւ այլն։ Իսկ գուցե եկել են հետախուզության նպատակով ու պարզել են, որ սահմանը չի վերահսկվում։ Կարող են 400 հեկտար էլ այս կողմից առաջ գալ, ինչպես տեղ գյուղից եկան ու հիմա կրակում սպանում են։ Իսկ որ բարդակ է, դա հենց նրանից է երևում, որ ճշնամին հասնում է մինչև Սյունիք։ Կարող է Ադրբեջանի կառավարությունը վստահ լիներ, որ այստեղից ինչով կարող են ԽՊԱԿ-ները կոգնել իրենց զինվորներին, ու հիմա մարդկանց մոտ մտավախություն կա, որ ճշնամու զինվորներին առոք փառոք կվերադարձնեն առանց գլխից մի մաս պակասելու, առանց փոխանակելու մեր գերիների հետ, բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Մենք ունենք տխրահրճակ փորձ։ Երբ 2014 թվականին Հայաստանում ու Արցախում դիվերսիա իրականացրած եւ ցմահ դատապարտված ադրբեջանցներին Նիկոլ Փաշինյանը ուղղակի վերադարձրեց որպես բարի կամք նվեր։ Ժորժ, սա է մեր անվտանգության մակարդակը։ Նիկոլին այնպես են հսկում, որ անգամ զոնտիկ չկպնի։ Իսկ գյուղացուն ասում են, առանց սահմանապահներին տեղեկացնելու, ով գիտի առանց նոտարով տրված տեղեկանքի չգնաս հողամասդ քահան անելու, պատասխանատու չենք։ Ճշնամու զինվորի դեմ նառնում են գյուղացիները, ոչ թե պետության ներկայացուցիչները, ուժայինները, որովհետև նրանք զբաղված են մի հոգու բռնելով, որ Ալեն Սիմոնյանը ուխտի պես թքի։ Իրավապահները զբաղված են Փաշինյանին պաշտպանելով իր զոհից։ Հենց այն ժամանակ, երբ մեր երկիրային մտել ադրբեջանցի դիվերսանտներ, Նիկոլ Փաշինյանը Վայոց ձորում խոսում էր խաղաղության օրակարգի մասին, թեման շեղեց դեպի Մալիշկա, գյուղում Նիկոլի վրա Անձրևանոց նետած կինը։ Իսկ ինչու էր նետում Անձրևանոցը, կարող եք ասել։ Նիկոլ Փաշինյանի պատճառով այդ կինը կորցրել է իր տունը, հողը Բերձորում, եկել ու ապրում է այստեղ թափառականի կյանքով։ Այդ կնոջ համար ով էր ավելի վտանգավոր, ադրբեջանցի դիվերսանտը, թե Հայաստանի վարչապետը, որը իրեն զրկել է իր ամեն ինչից։ Տեղ յուղի բնակիչն ասում է, իր հողի մեջ թուրքը դիրք է ամրացրել, բայց ինքն է հողի հարկը վճարում։ Այն մեկն ասում է, Նիկոլ Փաշինյանի պատճառով զրկվել է բիզնեսից, մնացել է թշնամուն, բայց բանկը պահանջում է վճարել։ Հիմա եթե նրանք հանդիպեն Նիկոլին, ի՞նչ են շպրտելու իր ուղությամբ։ Դուք ի՞նչ կանեիք։ Եթե վաղը Նիկոլ Փաշինյանը Սուրեն Պապիկյանի ձեռքից վերցնի Երաս Թաղամասում առած տունը, Բյուրեղ Թաղամասում առածը, Արարատ Միրզյանի ձեռքից վերցնի դղյակը, Ալեն Սիմոնյանից վերցնի տների կոլեկցիան, եղբոր ասֆալտի բիզնեսը, նրանք ի՞նչ կնետեն Փաշինյանի ուղությամբ։ Բայց Բերձորցի տիկնոջ համ տունն է խլվել, համ հայրենիքը։ Նիկոլը թիկնազորով է ման գալիս, որ զոնտիկ նետողից պաշտպանեն, բայց զոնտիկ նետողին տանից վռնդել են ու ոչ մի պաշտպան չի ունեցել։ Կարճ ասած, ով չգիտի Նիկոլի իշխանության նպատակներն ու գինը, ով իր մեջ չի բնորոշել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այն բառով, որից սրանք ազդվում են, իրենք դա են ու խնդիրը իրենց մեջ չէ արդեն։ Իրենք բացահայտ ասում են ու անում են այն, ինչի համար եկել են։ Խնդիրը մենք ենք, որ մեզ համար սովորական է դառնում այս վիճակը։ Ոնց է Սիրիայում սովորական դարձել երկրի քարուքանդ լինելը, ուկրաինացիների համար սովորական է դառնում պատերազմն ու ավերները, Իսրայելում, Պաղեստինում սովորական են մշտական հրթիռային հարվածները, մեզ մոտ էլ նույնն է դառնում։ Քաղաքացին սովորում է ապրել դրատակ, ոչ թե ըմբոստանում է։ Բայց հարցն էլ այն էր, որ ըմբոստանալը նրան կհաներ այս վիճակից։ Եթե չկա այդ քաղաքացիական կեցվածքը, ուրեմն մնում է ամեն օր արդեն արձանագրել, թե թշնամու դիվերսանտը կամ մոլորված զինվորը հաջորդը ում դուրն է թակելու։ Նա թակելու է բոլորի դռները։ Իսկ մեզ ասում են, դուք հետևեք խորհրդարանում բեմադրվող շոուներին, դրանք ձեզ զվարճացնելու համար են, որ թեթև տանեք կործանումը։ Այդպես նվագում էին մեկ էլ երաժիշտները Տիտանիկի խորտակման ժամանակ։